Իշխանականների սեղանին Անտալիա մեկնելու երկու հրավիրատոմ սկա, արտգործնախարար Միրզոյանն ու Թուրքիայի հետ բանակցող Ռուբինյանը դեռ մտածում են մասնակցել Անտալիայի դիվանագիտական ֆորումին թե ոչ, բայց կարծես այնքան էլ դեմ չեն, դրական երանգներ են տեսնում։ Ես այդտեղ ոչ միայն խնդիր չեմ տեսնի, այլև կարծում եմ, որ նույնիսկ եթե այն շահկապենք Հայաստան-Թուրքիա երկխոսության հետ, դրական երանգներ հաղորդելուց բացի այլ բան չունի։ Մինչդեռ թուրքագետները վտանգից բացի այլ բան չեն տեսնում, ահազանգում են Հայաստանն ուղղակի գործիք կդառնա թուրքական արտաքին քարոշչության համար։ Հայ-թուրքական պայմանական բանակցությունների մթնոլորտում Հայաստանի մասնակցությունը նման համաժողովի պարզապես ծառայելու է թուրքական արտաքին քարոշչությանը։ Հայերը մասնակցեցին եւս։ Դա վերնագիր է, ուղղակի այս ամենը բավարարվելու է վերնագրերով թուրքական մամուլում կամ մերձ թուրքական մամուլ։ Դա շատ հարմար առիթ է լինելու թուրքական այն կարևոր շահը, որ դրված է նրանց առաջ, սպասարկելու եւ այդ միջոցով նաեւ տարածելու տեղական, ուրեմն լրատվականներով եւ միջազգային։ Ես կարծում եմ հիմնական նպատակը դա է, իսկ թե ինչ կխոսեն կուլիսային հանդիպումների ժամանակ, դա նույնպես կարծում եմ, որ թուրքական մեծ սցենարի շրջանակներում նախատեսված, կանխատեսված քայլերի մեջ։ Անտալիա դիպլոմասի ֆորումունն Անտալիայի դիվանագիտական ֆորումը ընդամենը մի քանի ամսվա պատմություն ունի, առաջինը տեղի է ունեցել 2021-ի ամռանը, երկրորդը, որին եւ Հայաստանը հրավիրվել է, կկայանա մարտի 11-ից 13-ը։ Սա դասական այն հարթակներից է, որտեղ տարբեր երկրներից հրավիրված առաջնորդները, քաղաքական գործիչները քննարկում են աշխարհաքաղաքական եւ տարածաշրջանային հարցեր։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի կարծիքով այս միջոցառումը որևէ կարևորություն չունի համաշխարհային քաղաքական զարգացումներում, պարզապես Թուրքիան է դրան փորձում շատ մեծ նշանակություն տալ։ Այդ ֆորումը թուրքական օրակարգ է ընդհանրապես եւ Թուրքիայի հավակնությունների, այսպես ասած, մի տեսանելի դրվագներից է, որ Թուրքիան տարածաշրջանային մեծ պետություն է եւ իր հարկի տակ հրավիրում է տարբեր դիվանագետների տարբեր հարցեր քննարկելու եւ իր կերպարը որպես պետություն ներկայացնելու որպես մեծ պետություն, որպես ուրեմն դիվանագիտության համար ուրեմն որոշակի հարթակ տրամադրող պետություն, Հայաստանի մասնակցությունը առավելապես կարծում եմ սպասարկելու է թուրքական այն կերպարի ձևավորմանը, որ Թուրքիան շատ հանդուրժող, խաղաղությանը միտված քաղաքականությունը վարում։ Խաղաղասերի դիմակով բացի Հայաստանից պաշտոնական Անկարան այս տարի ցուցադրական հրավերներ է ուղարկել նաև Հունաստանին, Կիպրոսին, Եգիպտոսին ու Իսրայելին, պատրանք ստեղծելու թե ձգտում է լավ հարաբերությունների բոլորի հետ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանն ընդգծում է, իրականում այս ֆորումը ավելի շատ Թուրքիայի ներադաշնակիցների, թուրքալեզու երկրների գործող ու պաշտոնաթող գործիչների հավաքատեղի է։ Մատնանշում է առաջին ֆորումին նկատած վտանգավոր դրվագները։ Նախ Ղրիմի թաթարների շահերի պաշտպան հայտնի Ջալիևն է մասնակցել, որը իր կեցվածներով շատ ծծուն հակառուս նաև դիրքորոշումներով հայտնի գործիչ է։ Մասնակցել է Ադրբեջանի խորհրդարանի պատգամավոր, որը հանդես է գալիս իբրև Արցախի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչ եւ Ադրբեջանի խորհրդարանում Ստեփանակերտի ընտրված պատգամավոր եւ նման ֆորումի նման ձևաչափով քննարկումներին իրար կողք նստելը ինքնին վտանգավոր է։ Այլ տարեր նաեւ Հյուսիսային Կիպրոսի ինքնարարչակ հանրապետության պաշտոնյաների նախորդ տարվա մասնակցությունը վստահաբար այս տարի եւս կմասնակցեն եւ դրա առումով մասնակիցների հստակ երևում է Հունաստան չէր մասնակցում Ռուսաստանը, ընդհանրապես եվրոպական երկրների, եվրամիության երկրների մեծագույն մասից որևէ մասնակից չի եղել։ Իդեպ առաջին ֆորումին ներկա էին Հայաստանի հարևանների, Իրանի, Վրաստանի եւ իհարկե Ադրբեջանի արտգործնախարարները։ Ամեն դեպքում Գեղան Մանուկյանը վստահ է, սա այն հարթակը չէ, որտեղ Հայաստանը կարող է մեզ համար կարևոր խնդիրներ բարձրաձայնել։ Այս ամենից կշահի միայն Թուրքիան, համակարծիք է թուրքագետը։ Երբ որ հյուրընկալող կողմը այն երկիրն է, որը մեր երկրի նկատմամբ ճշնամական քաղաքականություն է վարում, երբ կազմակերպիչ այդ երկիրն է եւ ներկա են նաեւ Ադրբեջանը եւ կոպիտ ասած Թուրքիան փորձելու է այնպեսի մի վիճակ ստեղծել, որ Հայաստանն ու Ադրբեջանը
բանակցեն զրուցեն այն էլ թուրքական հարկի ներքո, սա դիտարկել որպես դրական հնարավորություն, ճիշտ ասած պետք է մի քիչ ավելի վառ երևակայություն երևի ունենալ։ Վառ երևակայությամբ թե առանց դրա իշխանականները ամեն դեպքում այդ դրական հնարավորությունը տեսնում են։ Մարինե Մելքսեթյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։